Արցախի անկախության օրը Արցախի պաշտպանության բանակի նախկին հրամանատար Ջալալ Հարությունյանին երկու դրվագով մեղադրանք է առաջադրվել։ Նա մեղադրվում է պատերազմի ժամանակ ծառայության նկատմամբ անփույթ վերաբերմունք դրսևորելու համար։ Խափանման միջոց է ընտրվել բացակայելու արգելքը և պաշտոնավար մանկասեցումը։ Քնչական կոմիտեն հայտնում է, որ Հարությունյանի ծառայողական պարտականությունները պատշաճ չկատարելու պատճառով հյուրային ստորաբաժանումները կրել են մեծականակ մարդկային ուժի և զինտեխնիկայի կորուստ մեր կրակային դիրքերն անցել են հակառակորդի հսկողության տակ։ Մասնավորապես հոկտեմբերի 12-ին Վարանդայի Ջուվարլու կոչվող բնակավայրի մոտակա կրակային դիրքից դիտարկվել է Թշնամու 100 հոգանոց խմբի տեղաշարժ։ Այդ խմբի մեջ նկատվել են նաև հայկական բանակի համազգեստով մարդիկ։ Հարությունյանը պատշաճ չի ուսումնասիրել բոլոր հանգամանքները ու առանց հիմնավորման հայտարարել է, թե խումբը հյուրային է։ Ջալալ Հարությունյանին հյուրային թվացած խմբի հետ անհավասար մարտում զոհվել է 20 հայ զինծառայող, սա քնչական կոմիտեի վարկածն է, մեկը մեղադրական մի քանի դրվագներից։ Այսօր մեր թղթակիցները մի քանի անգամ զանգահարել են Ջալալ Հարությունյանին, սակայն մեր զանգերը անպատասխան են մնացել։ Իդեպ, այն պահին, երբ հայտնի դարձավ, որ Հարությունյանին մեղադրանք է առաջադրվել, պաշտպանության նախարարության կայքից անհետացան լուսանկարները, որտեղ երևում էր, որ ռազմական վերահսկողական ծառայության պետ Ջալալ Հարությունյանը պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանի հետ այսօր միջոցառման է մասնակցել Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանում։